Hasta tu ve locuras. Scusa, mesi danik city? Kichima pada din? Yerevan city? Arş. Eselmer city in kurcan. Asiga markete. City supermarketa. Ekek canatatsk. Yerevan city mir mezutsab nmana Yerevan khalaki. Oynak es, gastronomi yeraparak. Արսանիկների ժամանակ մարդիկ գալիս են ստեղ, 7 կրուկ ֆռում են, թալմ զակուսկ եղեն, առնում գնում են։ Միսիս, դիսիս, թալմ միսիս, մեր քաղաքի ամենավարդագույն հատվածն։ Ես էլ Երևանյան լիճն այն ոսկե ձկնիկներով, որոնք կատարում են գնորդի 3 ցանկությունները։ Տեղական են ամեղ մատչելի։ Բարի գալուստ քաղաքի ամենամեծ տեքստիլի ֆաբրիկա։ Տակակնվեք, որովհետև հեսա սարենք բարձրանալու։ Ես էլ մասիվներն են, Երևանի ալպերը։ Ստեղ կարող ես գտնել քաղաքի լավագույն թատրամատերքի ամենալայն տեսակը։ Ես Հայկեստանն եմ, ես Բուսաբանական այգին, ես էլ Բանջարանոցը։ Ստեղի այգիները տարին 12 ամիս բերք են տալիս։ Սիդնեյի լավնենը, որ դու կարաս երեխուդ կասկադով բարձրացնես մոնումեն, ինքը խաղա, մինչև դու առևտուրն ալիս։ Մեր մայրաքաղաքի ամեն անկյունն իր Սիդնեյն ունի։ Մի խոսքով Երևան Սիդնեյ սուպերմարկետների մայրաքաղաքն է։ Երևան Սիթի, սուպերմարկետների մայրաքաղաք։ Շնորհակալ եմ, բարեկամ։ Ահա, սիրեցիք մեր Երևան Սիթին։ Շատ։